միգուցե կմիանան այլ երկրպագուներ եւս եւ արդեն ազատ տեղեր չեն լինի, այսպիսի իրականություն կա իհարկե Հայաստանում, շատ երկրպագուներ մի փոքր ուշացած են գալիս ստադիոն ու հանդիպումներով Եվրագավաթների խաղարկությունը այս տարվա կավարտվի եւ ճանապարհը կշարունակի Գյումրի Շիրակը։ Հիմա լավ փոխանցում է Սերժ Դեբլեն, գնդակը թողնում է խաղանկերոջը, բայց չստացվեց, այս պահին կոնկրետ նա հսկում էր Դամե Դիոպին։ Ընդհանրապես մեր առաջնությանը հետևողները միշտ Դամե Դիոպին պատկերացրել են որպես բարձրահասակ և ամրակազմ հարձակվող, բայց հիմա երբ նա կան չոր տարօրինակ անուն ազգանունով ավստրիացի է հանդես գալիս Շախտյորի կազմում, ևս մեկ խախտում և այստեղ արդեն դեղին քարտից խուսափել հնարավոր չեղավ, զգուշացվում է Շախտյորի ուտեպի Գևոր Հովանիսյանը։ Մուրադյան, Դեբլե, Անաջող խաղաց Դեբլեն, կորցնում է գնդակը Շիրակը և բավականին ընկերական մտնոլորտում է անցնում խաղը, աշխի առնելով գոլային պահերի սակավությունը։ Խաղարկել է գնդակը Շիրակը, ևս մեկ եզրային նետում կլինի, Սերժ Դեբլեն գնդակի մոտ է, խաղարկում է գնդակը, այստեղ իհարկե չկա 11 մետրանոց փող խաղում։ Մի շատ հետաքրքիր փաստ է միավորում այսպես երկու թիմերին, Շախտյորը Ռուսաստանի առաջնության չի լքել, այդպիսի հաջողություն Ղազախստանում ունի նաև Պավլոդար քաղաքի իրտիշակումը, իսկ Հայաստանում միակը Գյումրի Շիրակ, միայն Շիրակն է, որ 1992 թվականից ավելի շատ Դավիթ Հակոբյանից ակտիվություն է պետք ակնկալել։ Հիմա օրինակ շատ լավ խաղարկեց գնդակը, կանոնների խախտում այստեղ կար, չսուլեց մրցավարը, որովհետև գնդակը մնում է Շիրակի մոտ, հեռվի ցարված եւ Մոկինա վերցնում է գնդակը։ Յորո չհասցրեց գնդակը մինչեւ Սերժ Դեբլեն, Դեբլեն ակտիվություն դրսևորեց եւ տեսեք վերադարձ Ալեքսանյան, Վարչեր, Դեբլե, Դեբլե ազատվում է մրցակցի իսկողությունից, հարված դարպասին և Մոկինը վերստում է գնդակը, այստեղ գիտեղ, այստեղ Գևորգ Հովանիսյանը շատ վստախաղում, Կոնիս Բաև, չստացվեց հարվածը, Դեբլե, վտանգավոր խաղ, Սերժ Դեբլեի կողմից, և ազատ հարված կիրացնեն շատ, և խաղավորում եմ Շախտյորը, Շիրակն է գրողում, տեսնենք ինչով կավարտվի այս գրողը, գով փոխանցում և Պոդոն ուժեղ հարվածը վերացնում է գնդակը Սերժ Դեբլե և ով է այստեղ առաջինը, դարպասապան Մոկինը, Մոկինը կարողացավ վերացնել գնդակը, արագ խաղարկում է Շիրակը, դիոպ, Մուրադյան, այքար գնդակի համար 16 րոպե մինչև հիմնական ժամանակի ավար, Կարեն Մուրադյան, Դեբլե, Յորո, կանոնների խախտում կար այստեղ, մի գուցե մրցավար կարող էր և նշանակել, Նյան, շատ լավ էր, Յորո, Մուրադյան, մեկ հպումով տեսեք իշ գեղեցի կոմբինացիա է խաղարկում, Շիրակը վտանգավոր է արված և հեռացում է գնդակ, իսկ հիմա անկյունային արված, առաջին շատ լուրջ պահ այս խաղում և ստեղծում է այն Շիրակը, խաղարկված է անկյունայինը, չանցավ բարձրից փոխանցումը, եզրից Շիրակը նետում է, տանգավոր է և սուր անկյունից է հետևում արված, այստեղ արդեն կարծում եմ շտապեց մրցավարն այստեղ, Ֆինանչենկոն ընկավ սեփական նախաձեռնությամբ և ակագրում է Շիրակը, Դեբլե ընդունում է գնդակը, մեկ պաշտպան է նրա առջև, փոխանցում դեպի տուգանային հրապարակ և չկա, չկա հարվածում կացրեց, փորձեց մեկ հպումով վերադարձել գնդակը Դեբլեին, իսկ չնկատեց Դիոպը, որ ինքը շատ ավելի հարված կոն, եթե չեմ սխալվում, հենց նաեր ցատկեց և հարված էս դարպասին, ընդ որում Ֆինանչենկոն ամենևին էլ ամենաբարձրահասակ խաղացողը չէ, հյուրերի կազմում հակառակը նա գործում, Հովանիսյան, 6.5 րոպե երկրորդ խաղակեսին մեկնարկից անցել, 0-0,
Շիրակը աստիճանաբար մեծացնում է տեմպը, լավ է խաղում Սերժ Դեբլեն եւ 3-ով է հակագրում Շիրակը հերվից արված շեղը։ Բայց առաջին արվածն է Շիրակի կատարմամբ։ Նա գնդակով է գանացին։ Երկար փոխանցում առաջ, գեղեցիկ է խաղում Դեբլեն եւ Դավիթ Հակոբյանը շտապեց դեպի գնդակը, բայց դարպասապահ իր տեղից դուրս եկավ։ Ալեքսանյան, Դեբլե լավ դիրքում ստանում է գնդակը Սերժ Դեբլեն, փոխանցում դեպի Բարիկյանը, Բարիկյանն ընկնում է եւ վաստակում Տուգանային արվացի իր ամրակազմ մարտակողները պայքարում են գնդակի համար։ Խաղից դուրս վիճակ, խաղից դուրս վիճակում է Սերժ Դեբլեն եւ դա անզեն աչքով երևում է, ուղիղ ինչպես միշտ չեմ հիշում որևէ խաղ, երբ Վարդան Բիչախչյանը նստած հետևյալի պանտասկին Դեբլե արված զարպասին անցավ, գիտեք գնդակը հեվերի տակով։ Եվ Շիրակը խլում է գնդակը եւ Սերժ Դեբլեն ընդամենը մեկ պաշտպան է նրա առջև, մյուսն էլ հետապնդում է եւ ստիպեցին ամեն դեպքում Սերժ Դեբլեին դադար վերցնել, բայց Դեբլեն ուղակի հրաշալի անցում է կատարում, կենտրոնում օգնություն չկար։ Արիս Դեբլե կանոնների խախտում, այսպես միայն երևի թե Սերժ Դեբլեին այսօր կարելի է կանգնեցնել ուղակի։ Համաձայն եմ, սա նրանց հնարավորությունների գագաթնակետը չէ, բայց այսպես էլ վատ չէ, մնում է գոլ խփել, ինչը շատ եւ շատ անհրաժեշտ է այս խաղում։ 28 խաղում 4 հաղթանակ են տարել, 7 անգամ ոչ ոքի են խաղացել եւ կրել 15 պարտություն։ Խփած գնդակները տարարվի, այնքան շատ էին այնտեղ, ինքին հեռացրեց շատ այսպես բազմանշանակ պահը։ Ամեն դեպքում փաստն այն է, որ բաց թողեց Շիրակ, Շիրակ խլում այն, Մարիկյան հաջող չէ փոխանցում է, իսկ սա խախտում, սա կանոնների խախտում է, դրիսա Բեկլանին վերցնել գնդակը, արագ գրոյի փորձ, եզրից է Շիրակը նետում, Դեբլե, սա վտանգավոր խաղ էր եւ եւս մեկ դերին կար թիմի ավակ Անդրեյ Ֆինոն չեն կոնը զուշացվում։ Շաբթյորի կարմուզում գոլի հերինակ դարձավ համար 3 Վիչյուս Ելենինա։ Գետեմինա Սվիչյուս հայտարարում են, շատ կարևոր է հիմա դիպուկ հարվածը, Դեբլե եւ գոլ, Յանալի հարվածը կատարում Սերժ Դեբլեն, հարցավարը ցույց է տալիս կենտրոն եւ կրճատվում է աշխի տարբերությունը 1-2, սա երկրորդ տեղին ոչ ոք չի ստացել, հարցս ընդհանրապես այդ դրվագում դեղին ցույց չտվեց, մրցավարը գրողում է Շիրակը, ժամանակ շատ քիչ է մնում, մաուղակի այսպես Պոդո երկար փոխանցում առաջ, Դեբլեն խաղից դուրս վիճակում էր, բայց նա չպայքարեց, հիմա կարող է պայքարել, փոխանցում եւ ընդհանրապես դեպի գնդակը չգնաց Անդրանետի Շիրակը, կադր ժամանակ, Դեբլե կարողացավ ֆանկամանկյունային վաստակել Սերժ Դեբլեն եւ շատ գյումրեցիներ էլ արդեն ստադիոնից հեռանում են, չհավատալով որ Շիրակ կարող է փրկել այս խաղը։ Գիտեք, սա ամենավատն է երևի թե թիմի համար, ինչ կարող է լինել, կա դեռ ժամանակ եւ ընդամենը 1 գոլ է պետք խփել եւ գրողում է հիմա Շիրակը, անկյունային արված, նրանք ովքեր հեռանում էին կանգնեցին եւ